Եթե վարձակալ իր միջոցների հաշվին և վարձատուի համաձայնությամբ կատարել է վարձակալած գույքից անբաժանելի բահելավումներ առանց դրան վնաս պատճառելու, պայմանագիրը դադարելուց հետո վարձակալը իրավունք ունի հատուցում ստանալ այդ բարելավումների արժեքի չափով, եթե այլ բան նախատեսված չէ վարձակալության պայմանագրով։ Վարձակալած գույքից վարձակալի կողմից կատարված բաժանելի բարելավումները նրա սեփականությունն է, եթե այլ բան նախատեսված չէ վարձակալության պայմանագրով։ Վարձակալած գույքի ամորտիզացիոն միջոցների հաշվին կատարված ինչպես բաժանելի, այնպես էլ անբաժանելի բարելավումները համարվում են վարձատուի սեփականությունը։ Վարձակալի կողմից առանց վարձատուի համաձայնությամբ կատարված անբաժանելի բարելավումների արժեքը չի հատուցվում, եթե այլ բան նախատեսված չէ օրենքով։